David Nusrene mi poker ail zevachapum porcelan batsaitel Hayastani Hanapetutyan zhogovortakan nakarich Khandaka gorts monumentalist gtsanakarich Ara Harutyunyanin nra dster patmaban gitutyunneri teknatsu arevelaget Susanna Harutyunyani yev tornohu arvestaban Liana Akhinova Harutyunyani michotsov Hayastana aprel e verchi 25 tarin Ara Harutyunyana yev hatuk e entrel ais bnakarana kbatsatrem inchu Bolorin haitni. 1967 թվականին տեղադրվեց հին պատվանդանի վրա Մայր Հայաստանի արձանը որպես ծնող։ Հեղինակություն էր եւ նրա կարծիքը ինձ համար առաջնային էր, ինչ որ կատարվում էր թե երաժշտական մշակույթում։ Թողնում ու հուշերում։ Ու մտնում է երասենյակ, ասած շատ ցած զգուշ, բայց հա, հենց է ստացվածը։ Չէին սպասում Արա Հարությունյանի դստեր եւ Թորնուհու հետ։ Կիրակի 11:50-ին կենտրոնի եթերում։ Հաղորդման գործընկերներն են Roimpex ընկերությունը իր Visage Color ապրանքանիշով։ Visage Color ընտրիր քո գույնը։ Մարանիկ ընկերությունը։ Real Hatik համիգախտնիկ։ Մարանիկ։ Lia Group-ը իր Slobada ապրանքանիշով։ Սավա, օգտագործեք բարձրորակ մաքրող միջոցներ։